Այստեղ կառուցվեց մի եկեղեցի երկնավոր Զվարթնոց անվամբ, որը նշանակում է Զվարթունների կամ հրեշտակների բազմություն, որոնք երևացել են Սուրբ Գրիգորին տեսիլքի ժամանակ։ Պատմիչ Սեբեոսի հիշատակությունն է Զվարթնոց տաճարի մասին։ Մյուս բոլոր պատմիչները տաճարը հիշատակում են Սուրբ Գրիգոր անվամբ։ Չորրորդ դարի սկզբին այստեղ հանդիպել են Գրիգոր լուսավորչն ու տրդաթագավորը։ Ի հիշատակ Գրիգոր լուսավորչի տրդաթագավորի կառուցվել է Գրիգոր լուսավորիչ եկեղեցին։ Այստեղ թաղված է մի փոքր մասունք Գրիգոր լուսավորչից։ Շատ ձեղերից գալիս են մարդիկ և տպավորված գնում են Զվարթնոցից։ Երբ ավարտել է էքսկուրսիան, նկատեցի, որ այցելուներից մեկը ծունկի իջել Արծվախոյակի առջև, հենց այս Արծվախոյակի առջև։ Երբ մոտեցա, նա ասաց, ինձ թվում է, թե արծիվը պատրաստվում է ճախրելու, ես խոնարհվում եմ ձեր ժողովրդի ստեղծագործական տաղանդի առջև և հիացած եմ ձեր ժողովրդի տաղանդով։ Կարնի, Գեղարդ, Զվարթնոց, Նորավանք, սրանք ուղություններ են, որ ամենից շատ են հայտնի մեր երկիր ժամանած զբոսաշրջիկներին, սակայն շատ ավելի հարուստ մշակութային ժառանգություն ունենք, որ աշխարհի մեծ քարտեզի վրա Հայաստանի ուրույն տեղը կարող են ու պետք է ընդգծեն։ Հայաստանի տարածքում գտնվող 19,000 հուշարձանների ու 11 արքելոս թանգարանների ուսումնասիրությամբ, պահպանությամբ, հանահռչակմամբ ու օգտագործմամբ պատմամշակութային արգելոս թանգարանների և պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՈԱԿ-ն է զբաղվում։ Զբոսաշրջիկը այցելում ներկայացում է նոր պահանջներ, ժամանակն է այդպես թելադրում և հետևաբար մեր կազմակերպության որդեգրած քաղաքականությունը այն է, որ պատմամշակութային հուշարձանների տարածքները պետք է ծանրաբեռնել որոշակի մշակութային պրոդուկտներով։ Պարտադիր չէ, որ զբոսաշրջիկը անպայման գա, տեսնի նույն քարերը, նույն տաճարը, նույն հուշարձանը և դրանով էլ մենք համարենք, թե հուշարձանը գտնվում է ուշադրության կենտրոնում։ Ավանդական հարսանիք ու բացօթյա կինոդիտումներ Զվարթնոցում, ծառացույցի փառատոն Ամբերդում, Բագրատունյա ժամանակաշրջանի ուտեստների փառատոն Լորի Բերդում, քրիստոնեական ու հեթանոսական ծեսով արվող տիառնընթարաճ ու Վարդավառ Գառնիում։ Սրանք միայն մի փոքր մասն են միջոցառումների, որ ՊՈԱԿ-ի կողմից իրականացվում է տարվա ընթացքում։ Փառատոններին մասնակցում են հազարավոր զբոսաշրջիկներ ու տեղացիներ, այսպիսով հանրահռչակվում է ոչ միայն պատմական հուշարձանը, այլև հայկական մշակույթն ու ավանդույթները։ Միայն այն փաստը, որ մարդիկ տեղյակ են, հիշում են, գիտեն և տեսնում են և ներկայացվում է հուշարձանը հասարակությանը, դա հենց ինքը պահպանության տեսակ է։ Խնդիր ունեինք օրինակ Մեծամոր արքելոս թանգարանի հետ, որտեղ այցելությունների քանակը քիչ էր, բայց մենք մասնակիտացրեցինք հիմնականում խտացված գիտակարտական ծրագրեր այնտեղ իրականացնելու։ Հանրակրթական ուջախներից երեխաները սկսեցին այցելել Մեծամորի արքելոս թանգարան և մենք այնտեղ կազմակերպեցինք ψևդո արխիո պարկ, փոքր չափով, իհարկե ոչ ծավալում, և երեխաները կարողանում են այնտեղ արհեստական, ոչ բնական իրավիճակում իրականացնել պեղումներ։ Կեղծ պեղումներին զուգահեռ Մեծամորում իրական պեղումներն են շարունակվում։ Արդեն 6 տարի է հայլեհական համաձայնագրի շրջանակում դարերի փոշուց մաքրվում են Հնամենի քաղաքն ու Դամբարանադաշտը։ Ոսկյա և Անագյա իրերն ու այլ գտածոները վկայում են։ Մեր թվարկությունից 12-ից 11-րդ դարերում Մեծամորը հարուստ քաղաք է եղել, մետաղագործական խոշոր կենտրոն։ Բավական հարուստ են գիտական յոթը դուրս գալիս այս պեղումների արդյունքում, հատկապես բավական են ոսկե իրերը և ամենազարմանալին, որ հազարավոր անագի առարկաներ են դուրս գալիս, իսկ անագը հին մերձավոր արևելքում ընդհանրապես չկար,
Հիմա էլ չկա, եւ այդ անակը բերվում էր դրսից արևելյան կամ արևմտյան ճանապարհով։ 2018 թվականին պահպանության ծառայություն ՊՕԱԿ-ի եւ Վարշավայի համալսարանի հնագիտության ինստիտուտի միջև Վարշավայում ստորագրվեց համաձայնագիր, որով նախատեսվում է գիտահետազոտական ու գիտագործնական աշխատանքները մեծ ամոր հնավայրի տարածքում շարունակել մինչև 2022 թվականը։ Պայմանագրի շրջանակում կկազմակերպվեն նաև երիտասարդ կադրերի փոխանակման ու գիտակրթական ծրագրեր, հրատարակություններ, համատեղ ցուցադրություններ։ Այլազգի գործընկերների հետ պեղումները շարունակվում են նաև Օցաբերտում ու Զորաց քարերում։ Վերջինս հատկապես մեծ հետաքրքրություն է ներկայացնում։ Կարծիք կա, որ այստեղ հնագույն աստղադիտարան է եղել։ Աստղերին հետևել են քարերի վրա արված անցքերի միջոցով։ Պեղումները, սակայն, վարկածը չեն հաստատում։ 4000 տարվա վաղեմության հուշարձանը հզոր մշակութային կենտրոն է եղել, բայց հսկա քարերի վրա անցքերը արվել են ոչ թե աստղերին հետևելու, այլ դրանք տեղափոխելու համար։ Կարծում եմ, որ քիչ, բայց լավ ճշմարտությունը հեքիաթից ավելի ճիշտ է։ Մենք նաև փորձ կատարեցինք այդ քարերը տեղափոխելու եւ անցքով իսկապես շատ հարմար է ճոպանը գցել եւ քաշել։ Անցքերը չեն կոտրվում, չեն դեֆորմացվում եւ հատուկ անցքերը մշակված են լավ ողորկ եղանակով, որպեսզի քաշելիս պարարը չկտրվի։ Տարբեր տարիներին պեղումների ժամանակ հայտնաբերված գտածոնները պահպանվում ու վերականգնվում են ՊՕԱԿ-ի արխիվում, իջնում է աստիճաններով ու հայտնվում անցյալում։ Սա վերականգնման լաբորատորիան է, այստեղ հիմնականում մենք աշխատում ենք հնագիտական առարկաների հետ, մետաղից եւ կերամիկայից։ Այստեղ դուք տեսնում եք երկու մեծ կարաս, որոնք խիստ բեկորային վիճակում են հայտնաբերվել մեծամորի պեղումների ժամանակ։ Այսօր աշխատանքները այստեղ ավարտված են եւ պատրաստում ենք, որ սա տեղափոխենք մեծամոր ցուցադրության։ Այս տարվա պեղումներից գրակարանի մնացորդներ են, որոնք տղաները դեռ նոր փռել են, որ պետք է արդեն մշակեն, աշխատեն, ամրակայեն։ Եվ եւս մեծամորից ուզում եմ ձեզ ցույց տալ երկու հետաքրքիր ապարանջան։ Արխիվում վերականգնված գտածոները պարբերաբար ցուցադրության են հանվում տարբեր ժամանակավոր ցուցադրությունների ժամանակ։ Հաճախ են թարմացվում նաև թանգարանների մշտական էքսպոզիցիաները։ Հուշարձաններն ու թանգարանները կենդանի օրգանիզմներ են, որ մշտական հոգացության ու խնամքի կարիք ունեն։ Ներկայումս ընթանում են բարեկարգման աշխատանքներ մեր այն արգելոց թանգարաններում, որտեղ այցելությունների եւ այցելուների թիվը ավելի շատ են։ Կուզեի նշել, օրինակ, Գառնու տաճարում մենք կարողացանք ամբողջ տաճարի տարածքից բոլոր ենթահուշարձանները, բեկորները հավաքագրել եւ դասավորել Ճեմուղու երկու կողմերի ուղությամբ եւ ստանալ նոր էքսպոզիցիա, բաց երկնքի տակ ցուցադրություն։ Մեծամորի արգելոց թանգարանում, հենց թանգարանի շենքում, քանի որ որոշակի ռիսկայնություն կա, այնտեղ կա ոսկու ֆոնդ, թարմացվել է անվտանգության համակարգը, ամբողջությամբ նաև տեսահսկման համակարգ է տեղադրվել։ Պլանները բազմաթիվ են ու բազմապիսի, անելիք շատ կա, ամեն ինչ սակայն իզուր կլինի, եթե չպահպանվի հասարակ թվացող մի սկզբունք, մի վնասիր։ Հուշարձանները հաճախ սրբացվում, բայց հարգանքի չեն արժանանում, օրինակները բազմաթիվ են։ Նորավանքում գտնվում է Ստեփանոս Օրբելյանի շիրմաքարը։ Չգիտեմ ով, չգիտեմ սնահավատության ինչ դրսևորումներ են եղել, ինչ որ մեկը, ինչ որ մի ժամանակ երևի ասել է, եթե այդ շիրմաքարից ինչ որ քարի կտոր պոկեք, տանեք ձեր տուն, պահեք ձեզ մոտ, դա ձեզ կբերի երևի առողջություն կամ բարեկեցություն կամ չգիտեմ ինչ։ Արդյունքում մենք այդ շիրմաքարը արդեն կորցնում ենք։ Հուշարձաններին վնաս հասցնելը քրիորեն պատժելի հանցանք է, բայց ավելի հաճախ անպատիժ է մնում։ Գործերը կասեցվում են, քանի որ կատարողները չեն հայտնաբերվում։ Իրավախախտման դեպքերի արձանագրման ժամանակ խնդիր են դառնում նաև հուշարձանների սահմանները։ Չափագրված է հուշարձանների տարածքների 10% միայն։ Փոքր է նաև պատմամշակութային արժեքը փչացնելու համար նախատեսված տույժը։ Սյունիքի մարզի Պոլիգոն կոչվող հնավայրում պարբերաբար իրականացվում են բազալտե շերտի քարահատման գործընթաց, եւ ինքը կոնկրետ
պատմամշակութային հուշարձանի ոչնչացնել է եւ այդ արարքի համար նախատեսվում է ընդամենը 300 000 դրամի տուգանք։ Հուշարձանի պահապանը պահակ չի։ Եթե այդպես լիներ, ապա մենք ստիպված պետք է ունենայինք 19,000 աշխատակից, որպեսզի ամեն հուշարձանի կողքը կարողանայինք մի աշխատակից պահել։ Հուշարձանի պահպանությանը նաև պետք է մասնակցի ամբողջ հասարակությունը։ Հայաստանի ամեն մի անկյունում համադրված ու հակադրված են անցյալը, ներկան ու ապագան։ Տարերի խորքից փոխանցվող գաղտնիքներ ու պատգամներ կարելի է գտնել անգամ ամենասովորական թվացող շինության պատերի հետևում։ Կփոխանցվի արդյոք այդ ժառանգությունը ապագա սերունդներին, որոշում ենք մենք այսօր։